մենք ռեստորան չենք գնում։ Իհարկե, ուղղակի մեր սեղանը լինելու է դրսում, աստղազարդ երկնքի տակ, ռոմանտիկ ընթրիք։ Ուզում էի ասել, եթե ռոմանտիկ բառը հանում ենք, մեր ընթրիքը լինելու է դրսում, դու դեմ ես։ Ոչ, իհարկե։ Ահա եւ հասանք։ Բայց ես այստեղ սեղան չեմ տեսնում։ Այ եթե դու ակնոց դնես, կտեսնես։ Լավ, ուշադրություն մի դարձրու։ Ես կատակ եմ անում։ Գիտես, ես փորձել եմ ստանդարտից դուրս լինել։ Այո, այո, եւ ես ցանկացել եմ, որ մեր ռոմանտիկ ընթրիքը լինի խոտերի վրա։ Դու իհարկե դեմ չես։ Անկեղծ ասած, մի քիչ իմ պատկերացումներն այլ էին, բայց հրավերողը դու ես, դու ես պայմանները թելադրում։ Շատ, շատ շնորհակալ եմ ինձ հասկանալու համար, հիմա ես արագի մեջ սեղան կգցեմ։ Դու ես պատրաստվում սեղան գցել Ֆարադեյ։ Այո, այո, չէ որ դու իմ հյուրն ես, ես պետք է ամեն ինչ անեմ, այո, այո, ես այնպես պետք է անեմ, որ շատ գեղեցիկ երեկո ստացվի։ Այսօր վերջ։ Դե վաղնել եկեք, որ մնացած ներարկումներն էլ անեք։ Իհարկե, առավոտ կգա։ Վաղը վիճակը համեմատաբար ավելի լավ կլինի։ Փառք Աստծո։ Գնանք, աղջիկ ջան, գնանք, եթե խորտակցելու բան կա։ Դե լավ, հա, շատ բան չի եղել։ Չլսեցիր, ասեց մի քանի օրից ոտքի կկանգնես։ Ահ։ Լավ։ Ինչ ես նվնվում, տղամար, չես դիմացի։ Ինչ ես այդ սկյուրի խեղճացած աչքերով ինձ նայում։ Ինչ ես ուզում ես խղճան։ Ահա, ես չեմ հասկանում։ Միջան ինչ ես է պսենց խոսում։ Ոնց պլստացիր բայց։ Դու պետք աստծուն փառք տաս, որ Արմենը քեզ ինձ ծեծած ջարդածա տուն բերել։ Ինչի՞։ Ուզում էի ավելի շատ ծեծեին, հա։ Գիտես դու ինչ պետք անես։ Դու որ լավանաս, կգնաս Սուրբ Սարգիս եկեղեցի, երեք հատ մոմ կվառես, կարաս գառել առնես, մատաղանես։ Ու գիտես ինչի համար, որ ես իմ կամքով քեզ տուն եմ թողել, այդ դրա համար։ Ես լուրջ չեմ ճոպում։ Ախր ես ինչ եմ արա, մի ժամ որ այդպես ասես խոսում։ Չես հասկանում, հա։ Մի քիչ համբերի, մի քիչ որ համբերես իմոնոս։ Ահ։ Լավ, հասկացանք։ Բարև, պարոն բարմեն։ Այս ուր էիր։ Բարև, բարև։ Հաստատ պարապ չէի, շեֆին էի տուն տարել։ Հա, արդեն տանտեղն էլ է մոռացել։ Մել իրան կորցրել էր եթերեշը։ Չէ, շեֆին ծեծել է։ Լուրջ։ Ինչ ունեմ խաբելու, այնքան պատեր վիճակը, որ բժիշկ բան ենք անջել։ Ճիշտա մամաս ասում է, որոշի դժբախության վրա չեն ուրախանում, բայց ես մեկը այդ պահը չի, դրան տեղն է։ Սրտովը դա չէ։ Իմանեմ, ով ա ծեծել, ճակատն էլ կփաչեմ։ Չկամաց, մենակ չենք մարդ հստացում։ Հանգստացի։ Մեկ այդ թարախաս դեր չի։ Հազար աչքով անկան չկա։ Բայց ասա, որ դու էլ ես ուրախացել, որ դրան ծեծել եմ։ Դե հա, մի քիչ։ Սրտից չնստա, որ քեզ նեղացրեց։ Ապրես, դու իսկական ընկեր ես։ Միշ։ Հելը դու դրան նայ։
տեսա, արդեն բարմենին է պատչում։ Այս մարին ինչքան գետնի էր, սինա երկու այդքան է գետնի տակ է։ Դե ժամանակի զուր չի կորցինում, ընկերներ ունի արդեն փաբում։ Չնայած ազատ աղջիկ է, ինչ ուզում է թողանում է, ի՞նչ։ Հայելի թողանու, ի՞նչ ունեմ ասելու։ Պրոստի գիտես ինչից եմ նervանանում։ Որոսի գալիս է դպրոց, տենց համեստ է ձևանում, էլի։ Մարինը համեստ, որ համեստ լիներ չէր գա ամեն օր կռի բաներ։ Զարմանում եմ Արևշատյանի վրա, փոխանակ աղջիկան դաստիարակ եկել մեզ է դաստիարակում։ Անչկա կյանքս ոչինչ, սրանը մենք կդաստիարակենք, մի լավ բան պատի անենք, թե չէ։ Բանով կարող եմ օգնել Ֆարադեյ։ Ոչ, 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 ես ամեն ինչ կանեմ։ Այս հանեցինք, հանեցինք։ Ես, ես։ Մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե։ Գիտես, ես ինձ շատ վատ կզգայի, եթե դու հողերի կամ խոտերի վրա նստես։ Ես տնից քեզ համար բարձ եմ բերել, խնդրեմ, խնդրեմ գեղեցկուհի։ Այո, բարձին նստեք, որ ես ինձ լավ զգամ։ Ամեն ինչ կարծես թե հանեցի, սա բացեմ։ Ճիշտն ասած, ես այս լամպը գնել եմ հատուկ այս առիթի համար։ Իդեպ շատ թանկարժեր, բայց ես ոչ մի լումա չեմ խնայում, որպեսզի մենք գեղեցիկ ու լավ երեկո ունենանք։ Գիտես Անուշ, մայրս ասում է, որ տղամարդը պետք է ոչինչ չխնայի եւ իր ամբողջ ունեցվածքը պետք է սփռի կնոջ ոտքերի տակ։ Գիտես, որ մայրերը չեն սխալվում։ Այ դրա հետ համաձայն եմ։ Անուշ, մայրս սիրով իր սպասքից երկու բաժակ տրամադրեց մեզ, պետք է ուշադիր լինենք, որ չջարդենք։ Դե, ուշադիր եղեր։ Դու էլ։ Ամիկ չել ավելացնեմ։ Մի ռոպե։ Եվ խավիար։ Գիտես Անուշ, սա մայրիկս է պատրաստել, անմահական համ ունի։ Շատ ուրախ եմ, բա եմ մայրիկիս համար։ Շնորհակալ եմ, անպայման կփորձես։ Ֆարադեյ, ես մի առաջարկ ունեմ, գիտես, արի այս ամենը հավաքենք և գնանք տուն։ Ոչ։ Մենք կուտենք տանը, այնտեղի վերջը կա սեղան, աթոռ, կարծում եմ ավելի հարմար կլինի։ Հա, բայց ռոմանտիկ երեկոները անում են խոտերի վրա, բայց երկնքի տակ, հետո ես մտածել եմ քո մասին, ես ինձ չէի ների, եթե դու խոտերի վրա նստեիր, դրա համար ես տնից բարձ եմ բերել քո համար։ Այո, խարահեղը։ Աստված եմ ֆորդ մեղքերից համար։ Ինչ հյուրասիր եմ? Խավիար։ Խավիար, հացով ես, հա? Թաչի ջան, դե ինչ պետք է, ոնց պետք է, դե ցել արա, եղավ, բժիշկը ինչ տեղ նշանակել է, գնա տեղը երեւ, առ ու արիցով։ Անպայման։ Պապի ես մաման է վատացել։ Չէ, Էրիկ ջան, չէ, ամեն ինչ նորմալ է։ Այդ դեպքում բոշկուրի ի՞նչ անում մեր տանը։ Էրիկ ջան, ուղղակի պապան մի թեթև ջահելությունը հիշել էր։ Այն առաքիչների հետ կռիվ արել է, այդքան բան ցավալի։ Ո՞նց։ Հիմա ո՞նց է պապան։ Հոլորջ բան չի եղել պապան։ Չէ, ասում եմ Էրիկ ջան, ոչ մի բան էլ չի եղել, բժիշկն ասում է վաղը ավելի լավ կլինի։ Արդյոք աղջիկ ջան, ես էլ վերցրու։ Մի քիչ շատ եք տալիս։ Ոչինչ, ես գիտեմ, որ շատ եմ տալիս։ Շնորհակալություն։ Ուղղակի այդ տալիս եմ, որ մեր հիվանդին լավ աչքով տայս։ Լավ, շնորհակալություն։ Իսկ դու Էրիկ ջան, բարձացի վերև, ես հիմա կգամ։ Ոցո, դա լավ դի չի։ Ջո։ Դե բարձացի։ Բարձացի։
Արի աղջիկ ջան, արի ես քեզ օգնեմ։ Վերև Աստված կա կարող։ Քո արած ամեն սխալ քայլի համար այսպես պատժվելու ես։ Իմ հանդեպ արած ամեն վատ բանիդ համար ճակատագիրը քեզ այս օրնա գցելու։ Բենս շորանում ա մի քիչ ջուր բեր։ Շատ լավ ա։ Այդտենց տանջվի։ Տանջվի, որ իմանաս ես ով եմ, որ իմանաս, որ առանց ինձ մի օր էլ չես կարա ապրես։ Այ, հասարակ օրինակ։ Հիմա որ ջուր չտամ, ծառավ սատկելու ես։ Ջուր։ Զառում առ։ Մեր կա ծխտկվի։ Ջուր։ Պա։ Հատրես։ Սովա քեզ էս օրը գցել։ Այդ որ մի առաքիչն ա դու խարել, որ քեզ խփել ա։ Հայ բալես։ Ինչ կանեմ գուլեբազ ասես կա։ Հովոր խփել ա ինքն էլ իր պատասխանը կստանա։ Հաներ ջան։ Պապի, ես արդեն մեծ եմ։ Ու ես էլ եմ ուզում հորս թասիբին կանգնեմ։ Բեռնեմ բույի։ Պապ, գիտես չէ՞ լրիվ քո բնավորությունը։ Ահա։ Ինչ ա՞տա նման, հատկապես բույը։ Սուտեմ ասում։ Ջուր։ Ջուր։ Անուշ, ես գիտեի, որ քեզ տեսնելուց շփոթվելու եմ, կներես, դրա համար ես տանը նախորոք իմ կենացները գրի եմ առել։ Հիմա մի րոպե։ Ահա, դեռ հիշեցի, ահա։ Ես ուզում եմ խմել այս երեկոյի գենացը, թող աստղերը մի քանի ժամ մեզ հետ լինեն և պարգևեն մեզ շատ գեղեցիկ երեկո, մեզ համար, զգուշ բաժակները չջարդենք։ Հյուրասիրվիր, այս ամեն ինչը քո համար է արվել։ Շնորհակալ եմ։ Դու էլ Ֆարադեյջան, դե սկսիր։ Հա, անպայման, որովհետև ես առավոտից ոչինչ չեմ կերել։ Հավատա, ես առավոտից տանջվել եմ, պատրաստվել եմ հենց այս պահի, այս երեկոյի համար։ Ահա, ես սկզբի համար երևի սալատ փորձեմ, այո։ Մի րոպե, ես հիմա, վերջ, մոծակը արդեն սատ… Ֆարադեյ, Ֆարադեյ, գրակը… Բաժար, օգնեք, վարվում եք, օգնեք, օգնեք, վարվում եք, արագացրեք… Շնորհակալություն, կներեք, ուղղակի անհարմար բան ստացվեց։ Մատուցո։ Հիմա կմոտենա։ Ուրա կմոտենաք է, 8 ժամը նստած ենք։ Արագացրու։ Խնդրեմ։ Ապրես։ Խեղճ երեխա, հոչը ցավաց։ Ինչ ես նստե մնացել։ Հել լրբությունդ քսի հետ ես կարող մենակ։ Ձենդ կտրի։ Թե չէ ինչ։ Փոշմանելու եք։ Ասում ես, ոնց հաջողացեց իրեն գար։ Որ քեզ էլ դիտում գցային, դու էլ կընկնեիր։ Դե լավ, էլ մի տրամադրվի մի շոյդեմ։ Ես ձեր հետ կրվելու հավեսները չունեմ։ Համար շեֆը փաբում չի։ Չեմ ուզում գլխնես մի չեպե դառնա։ Անես, ձերքդ կապի։ Ես չեմ հասկանում, դու իմ մասին ես մտածում թե փաբի։ Համ քո, համ էլ փաբի։ Վերջ, հիմա կկապես, արյունը կկտրվի, ավելը կվերցնես ու ջարդածը կհավաքես։
Շատ մեծահոգի ես, ապրես։ Հա, մեկ էլ Մարի, հանկարծ չկրվես Միշոյի հետ, լսեցիր։ Այդ ձեր կոնֆլիկտները փաբից դուրս կլուծես, հեղավ։ Այ, չկրվես։ Ես արդեն մուտքի մոտ եմ, մտնում եմ ներս։ Չգիտեի, որ ես փաբը այսքան քեզ դուր կգա։ Չէ, ուղղակի առաջին պատահած փաբն էր մտա։ Բայց ոնց որ չես խմել։ Կուլ չի գնում։ Ես էլ գիտեի, մարդիկ ալկոհոլի մեջ են վիշտը փարատում։ Ես դից չեմ մտածում։ Ընկերոջը հողին հանձնած մարդուն ես չի կարա փրկի։ Դե գոնե ստիպումա մի պահ մոռանաս։ Իսկ քեզով ասեց, որ ես ուզում եմ իմ ընկերոջ կորուստի վիշտը մոռանամ։ Դե մարդկանց ցավակցելիս ասում են անցած լինի։ Ցավը այստեղը, որը կյանքում չի անցնի։ Բան ժամանակը ամեն ինչ բուժում է։ Նենց հեշտ ես խոսում, Սիմա, ոնց որ մի 100 հատ վիշտ ծալել դրանից կերպանով։ Դե քեզ հույս եմ տալիս։ Ուզում եմ կտրվես դառը իրականությունից։ Ես իրականությունից չեմ փախնում։ Դաժան բան եմ ասում, բայց եթե այդ իրականությունը չընդունես նենց ոնց որ կա, մի օր դու դառնալու ես երևակայությանը զոհը։ Ոնց ասեմ, երևի ճիշտ ես։ Երևի չէ հաստատ։ Դու ամեն ինչը տեսնելու ես նենց ոնց որ քեզ ձեր տալիս, ոնց որ հարմարա։ Ես օրինակ սիրում եմ ավելի հեշտ ապրել։ Պետք է ամեն ինչին թեթև նայել, թե չէ կգժվես։ Համել չեմ սիրում տարապել։ Տարապելը մարդու համար է։ Հասկանում եմ, վիշտը թիմա մեծ է ու սիրտը լցված է, դրա համար ես տենց ասում։ Դու ոչինչ բան էլ չես հասկանում, Սիմա։ Կխմես։ Չեմ հրաժարվի։ Հաստատ չես խմում։ Մոտել կուլ չի գնում, նենց բան ասեցիր ընկա դարդի մեջ։ Գներս չէի ուզում քո թեթև կյանքը ծանրացնեի։ Ոչինչ, մեկ-մեկ ես էլ ա պետք։ Ես տուն գնամ։ Ես քեզ կճանապարհեմ։ Չէ, մերսի, ուզում եմ մենակ մնամ։ Միշտ, բայց ինձ թվում այդ Մարին ինչ-որ վատ բան ա պլանավորում, գիտես։ Իրանից չէր, առանց կռիվանելու գնաց, դե պատվերներ Արմենը բերեց։ Չէ, կյանքս ինչ պլանավորել, պրոստը խելոքացել է։ Դժվար, հա։ Ես կես դրույքով էլ հավաքարել ես, հա, աշխատում։ Կարող է գործիդ խփեցի, դրա համար նեղվեցիր։ Բայց ոնց որ լավ խելոքացել ա, գիտես։ Մի երկու անգամ է պատուանից կախեմ, վաբշե սաղ տեղը կընգնի։ Ասրել ես արդեն մորը ողոքվես, պատմել ես ինչ լկստված դասարանցիներ ունես։ Մի խանգարի, աշխատում եմ։ Մի գործ է լինի, չնայած ինչ եմ զարմանում, դու ուրիշ բան չես էլ կարա անես, չէ։ Խնդրեմ, ձեր պատվերը։
Ես ինչ ես անում, աղջիկ։ Դժգոհություններ կան, լսում եմ։ Կարող եք դες խոզենք քո համար, աղջիկ ջան։ Բարի գնա ստեղից։ Զենք չանես գնա։ Գնա։ Ես թափածած քեզ եմ կերցնելու, կհիշես խոսքս։ Միշտ տեղը չի։ Ընկերոջդ հոր օբյեկտն է։ Լավ, մարին չես հարգում, գոնե էրոին կամ կարոին հարգում ես, չէ՞։ Ուրա ստեղած ես կարամ։ Կանչի, կանչի թոտենա իր աշխատողը ոնց է իրան պահում։ Չէ, ապե, շեֆը ստեղ չի։ Աղբորպես, եկե գնացեք էլի, հա։ Մի ուրիշոր կգաք, միշտ։ Հիմա գնում եք, բայց այդ մենակ երոյի ուզած կարելի խաթելա։ Հավան։ Տանն ես։ Չէ, տանը չեմ, բայց համարյա հասնում եմ։ Ես հասնում եմ ձեր բակ, կարող ա ժամանակ ունենաս մի երկու րոպե զրուցենք։ Ճիշտ ասած, ինձ մի քիչ վատ եմ զգում։ Ես քո ժամանակից շատ չեմ խլի։ Մեկա գտնելու եմ հորսով այդ օրքցը, բերան-մերանը ջարդեմ։ Դե հասկացանք, ասացին գործ չունես։ Ունեմ, մամ ջան, հորս խնդիրները իմ խնդիրներն էլ ա։ Էրիկ ջան, տղա ջան, հարցեր լուծելու հերթը քեզ էլ կհասնի, միշտ ապի։ Հələ դու երիտասարդ ես, հələ կյանքդ արջևում ա, կհասնես։ Պապին ճիշտ է ասում, բալես, կյանքդ վայելի էլի, վատ բան ենք ասում։ Քանի մենք կանք, ձերքերը ծտիր գրպանց շպշվասնելու ման արի։ Հայ, տենց դուք միշտ ինձ ամեն ինչը արգել եք։ Ով էլ խոսի։ Պապ գիտես չէ, թորդ ու ընկերը, են ձեր լեզվով ասած դասարանի նայողներն են։ Դպրոցում որ միատ բան ա լինում, առաջինը սրանց վրա եմ կասկածում։ Լսի, գիտես ինչ ա ինձ հետաքրքրում, ձեր այդ բանը, ոնց էր այդ… Լանջունի՞ն։ Լանջունի՞ն։ Դա ոնց ա նայում, լա ոնց ա հանդուրժում ես ամեն ինչին։ Իբր թե չի հանդուրժում, մեկ ու մեջ նվաղում ա։ Բայց դե ինձ գիտես, պապ, ես ամեն ինչ նենց եմ դասավորում, որ Էրիկիս վրա չեն էլ կասկածում։ Չոն, աղջիկս ա է։ Դե լավ, ես գնամ բալես, ես գնամ։ Հա, ես քեզ ճանապարհեմ։ Դե, չէ, չէ, գնամ քեզ։ Հա, Միշ։ Ապե, ուր ես,
Խոսալու կա։ Խոսալու հավես չունեմ, վաղը կտենենք կխոսենք։ Զենը դուրս չի գալի, երբ բան չի եղել։ Հեռախոսով ասելու չի։ Ես իհարկե կոմպլիմենտ անելուց մի քիչ հեռու եմ, բայց այսօր մի տեսակ տեսքդ մի քիչ լավ է։ Շնորհակալ եմ, որ գոնե վատ բան չասացիր։ Չէ, բայց լուրջ շատ սիրուն ես։ Ոնց որ դու չլինես։ Գիտես, դու իրավացի էիր։ Իրոք հաճախոսություններ անելը քո պրոֆիլը չէ։ Իսկ կարամ իմանամ ում հետ էիր հանդիպանել էլ սենց շքեղ տեսքով։ Որ ասեմ, նախկին համուսնիսդ կհավատաս։ Չէ։ Շատ վստահ ես։ Ես իմ բռունցքի վրա եմ վստահ։ Ի՞նչ է պատահել, ջան։ Որտեղ ես վնասել ձեռքդ։ Նախկին համուսուդ քիթ մարդի վրա։ Լուրջ եմ հարցնում, կատակ չեմ անում։ Քո կարծիքով հիմա ես կատականելու դրամատրություն ունեմ։ Որտեղ ես տեսել Կարոյին, ինչու եք վիճել։ Պատահական ենք հանդիպել։ Իրան ճիշտ չպահեց, մի երկու բան բացատրեցի, թե ոնց իրան պետք է պահի նախկին ամուսինը։ Ինձ որ ասեմ համբանարել։ Կարոն ուղղակի ստահակի մեկնի։ Իսկ եթե գնա ոստիկանություն, ողոքի։ Դե եթե մինչև հիմա ոստիկանությունը հետևից չի եկել, ուրեմն նախկին ամուսինը չի ողոքել։ Իսկ կլինի մի քիչ քիչ օգտագործես նախկին ամուսինը տերմինը։ Հա, եթե ասես ում հետ էիր հանդիպում։ Քեզ համար ի՞նչ տարբերություն։ Եթե հարցնում եմ, ուրեմն կա տարբերություն։ Ֆարադեյ։ Կարա իր ընդհանրապես չպատասխաներ, գիտես։ Եթե ուղղակի ինչ-որ բան ասելու համար Ֆարադեյի անունը տայր։ Ինչու է ձեզ բոլոր տղամարդկանց թվում, որ մենք կանայք, բոլորս ուզում ենք ձեզ խաբել։ Կամ որ մեր խոսքը արժեք չունի։ Կներես, չէի ուզում նեղացնել քեզ։ Ուղղակի մտածեցի, որ դու ել բոլորի նման ես։ Խնդրում եմ, արի շարունակենք։ Բոլորովին վիճելու տրամադրություն չունեմ։ Ծանր օր եմ ունեցել։ Դու էլ ես ծանր օր ունեցել։ Ավելի լավ է ես գնամ։ Բարի գիշեր։ Լույս բարի։ Ինչպես անցավ ընթրիկդ։ Շատ վատ։ Դե եթե մորդ խափես, պարզեղ որ ընթրիկն է պիտի վատ անցնի։ Ինչի մաց են ես խոսում, ման։ Ինձ ասում ես, որ Ֆարադեյի հետ ես գնում ռեստորան, իսկ իրականում պարզում է, որ Վանի հետ ես գնացել ընթրելու։ Ինչ ես խոսում, ման։ Ես չեմ հասկանում, թշնամիտ է, որ ինձ ճիշտը չես ասում, հա՞։ Ես պատոհանից տեսա, որ Վանի հետ ես բակում կանգնած։ Եվ մի անգամ ենթադրեցիր, որ ես հենց Վանի հետ էր գնացել եմ ընթրելու։ Բա ուրիշ ինչ պիտի մտածեի։ Թե կո զայն, որ պատահական եմ հանդիպել բակում։ Դե ուրեմն այնպիսի սուտ հորինի, որ հավատամ։ Խնդրում եմ, մամ։ Հիմա էլ դու։ Thank you.
Ապրես, Արտո ջան, ապրես, լսի, որ նորություն ունենաս, միանգամից զանգի ինձ։ Իմացի, Արտո, այս գործը ինձ համար շատ կարևոր է։ Պապ։ Բարև, Լիդիա ջան։ Բարև, պապ ջան, ներս արի։ Կարոն ո՞նց է։ Դե Կարոն իր ձևի մեջ փնփնթում է։ Դու ասա, ես սոբան չի եղել առավոտ շուտ գործերը թողե եկել ես մեր տուն։ Լիդիա ջան, ես շատ կարևոր ինֆորմացիա եմ ճշտել, շատ կարևոր։ Կարոյի հետ կապված։ Կարոյի հետ կապված։ Կարոն մեզ խաբել է։ Ոնց խաբել է։ Ինչից ենթադրեցիր, պապ։ Չեմ ենթադրում։ Սա ուղղակի իրական ճշգրտումներ են։ Իմ անվտանգության աշխատողները զրուցել են բոլոր առաքիչների հետ։ Պարզվում է, որ նրանցից ոչ մեկ այդ կռվի մասին տեղեկություն չունի։ Ոնց չունի, բա այդ դեպքում ո՞վ է ծեծել Կարոյին։ Այդ էլ ասել են, որ ճշտ են։ Լավ որ համարի ավտոբուսն է։ Իմն է։ Ես էլ շատ հեռու եմ, ինձ թվում է կհասցնեն։ Քիչ արագ, սպասիր, սպասիր, սպասիր ապի կար ավտոբուս։ Չկանգնեց։ Ես ո՞ր թթված դեմքերը, բան չի եղել։ Եղել է մագը։ Այն մեր դասարանցի մատուցողուին էլ իրը չափերն անցնում է։ Ու երբ որ աղջիկս կների քեզ, դու մի բարկյանից նորից կդառնաս նույն հարուստ մարդ։ Իսկ քանի դեռ ես դա չեմ արել կարող, դու ինչ ես? Այո, ճիշտ մտածեցի, շարքային բոմժ։ Վան, եթե կարևոր ասելու բան չունես, ես գնամ։ Չէ, ունեմ։ Դու ինչքան հիշում ինձ բան էիր խոստացել։ Տնական խմոր եղան հիշում եմ։ Չէ, ավելի թարմ խոստում ունես տված։ Դրան խղճալ բան չկա ժողովուրդ։ Այս դպրոցի սաղ աղբը հավաքելու ենք, բերենք լսենք դրա գլխին։